Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը չարաշահում է իր երկրի եւ Ֆրանսիայի հարաբերությունները, ինչպես նաեւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամի կարգավիճակը։ Այս մասին ասվում է Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովի հոդվածում, որը հրապարակվել է Ազատություն ռադիոկայանում։ Նա նշեց, որ վերջին 20 տարիների ընթացքում, երբ Ղարաբաղը օկուպացված էր Հայաստանի կողմից, Ադրբեջանի հիմնական շարժառիթը անկախության, տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության համար պայքարն էր։ Հիմա այս հարցը լուծված է։ Մենք վերականգնել ենք պատմական արդարությունը։ Նրա կարծիքով, թեև Հայաստանում ռևանշիստական տրամադրություններն ավելի ուժեղ են քաղաքական ընդդիմության մեջ, սակայն այս երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի վարանում իր տեսակետն արտահայտել այս ուղղությամբ։ Առաջին քայլը, որը ցույց է տալիս, որ Հայաստանը հրաժարվել է ռևանշիզմից, սա պետք է լինի Փաշինյանը ոչ թե հայտարարություններով, այլ իրական քայլերով պետք է ցույց տա, որ վերջին ռազմական էսկալացիայի արդյունքը չի դիտարկվում որպես քննարկման առարկա։ Ադրբեջանի նախագահի ներկայացուցիչը հիշեցրել է, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև առաջին պատերազմի ժամանակ ավելի քան 600 000 էթնիկ ադրբեջանցիներ ստիպված են եղել լքել Հայաստանի կողմից օկուպացված տարածքները։ Ներկայումս Ադրբեջանի կառավարությունը միլիարդներ է ծախսում այդ տարածքների ակնազերծման եւ վերականգնման վրա, նախկին հարկադիր վերաբնակների վերադարձն ապահովելու նպատակով։ Տեղահանվածների վերադարձը պետք է դառնա ադրբեջանցիներին միավորող գործոն։ Կարծում եմ, որ այժմ Ադրբեջանի ազգային գաղափարը խաղության ամրապնդումն ու ապրելակերպի բարելավումն է երկրի բոլոր ոլորտներում, չնայած ան անկախ պետություն է, սակայն նախկինում հնարավորություն չուներ զարգացնելու իր բոլոր տարածքները, այսինքն առաջիկա տասնամյակների համար ամենակարևոր խնդիրը լինելու է բնականոն կյանքի վերադարձը ազատագրված տարածքներ, վերջում ասաց նա։